Սուրբ Կարապետ որ ասում են, Սուրբ Կարապետ։ Աստի։ Չէ, դու, հա։ Պրոստը սենց խնդիր կա, ուղղակի ընկերս ուզում ա մկրտվի, բարեկամ կա, էլի։ Հիմա ինքը ոնց որ մկրտված է, մկրտվել է, բայց հետո քահանայի ոնց որ քննության բանի մեջ է տեսել։ Չի, ասում ա վավեր չի, էլի։ Իրա մկրտությունը վավեր է։ Հասկա՞։ Բայց ոնց է ձեր կարգալուծությունը վավեր չի։ Այսինքն մտածեք արդեն։ Հատ նորից օրացից կմտածեմ։ Այսինքն այդ ոնց է մկրտությունը, եթե դու չէ, ցավը տանը։ Դու մեղադրում ես, զրպարտում ես, հետո ասում ես իրանց արածը վավեր չի։ Իսկ քեզ ով ասել է զրպարտում։ Բա ինչ ես անում։ Ինֆորմացիա։ Հիմնավոր ես ասում։ Եթե հիմնավոր ես ասում, դա եղանակ է խոսում։ Դու իրա տեղն ես խոսում։ Ես ուզում եմ իմ եկեղեցու կարգավիճակն իմանամ։ Դու եկեղեցու կարգավիճակը գնա իրան հարցը։ Հիմա ցավը տանեմ, դու ասում ես մկրտությունը վավեր է, չէ՞։ Անկախ քահանայի մեղքից։ Ասում եմ, ինչի՞ Քահանայի մեղքից անկախ վավեր է, չէ՞։ Ուրեմն նույն կարգալուծությունն է վավեր։ Դու քո կողքին հակասում ես։ Բայց ես հիմա ասում եմ ում կարգալուծությունն է վավեր։ Ես ասեմ ում կարգն է վավեր։ Ոնը վավեր է։ Իհարկե վավեր։ Ապրես։ Իսկ ինձ ով է ձեռնադրել։ Ապրես։ Եկեղեցին։ Եթե կարգալույծ էր արել, ես էլ Եկեղեցին կարգալույծ չի արել։ Ո՞վ արել։ Իսկ կարգալույծ արել, կարգալույծ արած է։ Սուտ ես, ո՞վ է կարգալույծ արել։ Սուտ ես խոսում։ Ո՞վ է կարգալույծ արել։ Այդ որ ով է իրան կարգալույծ Կտրիչ Ներսիսյանին։ Կտրիչ Ներսիսյան չի, Ստեփան։ Իրա պղծությունը։ Հա։ Իրա պղծությունը։ Բա ասում ես մկրտությունը վավեր է։ Այսինքն ասում ես կապ չունի պղծությունը, վավեր է մկրտությունը։ Եկեղեցով մկրտությունը անկախ քահանայի, ասում ես շնությունից, պոռնկությունից վավեր է։ Հիմա ինչ։ Հիմա այսինքն դու քեզ հակասում ես, հարազատ։ Մկրտություն ունի անել։ Մկրտություն ունի անել։ Չէ, դե հենա, եթե մկրտությունը վավեր է, ո՞նց կարող է կարգալուծությունը վավեր չլինի։ Բայց ինքը տենց հարց կա դրած հիմա որ մկրտություն պետք է անի։ Եթե վավեր լինել չլինելու հարց կա, մարդիկ գիտեն ինչը ոնց է։ Մարդիկ գիտեն, որ ինքը իր կուսակրոնության դու ասում ես անկախ քահանայի մեղքից, այո։ Այդ դու զրպարտում ես։ Ինչ գիտես։ Ես ինֆորմացիա ունեմ, որ ես ճիշտ եմ ասում այս ամենը։ Ես էլ ինֆորմացիա ունեմ, որ ես եմ ճիշտ ասում։ Ո՞ր ունես։ Ես ճիշտ եմ։ Հիմա դու ես զրպարտում։ Կարա՞ս հակառակ։ Այո, կարամ։ Դե հենց դու կարողանաս ինձ Կկարանամ։ Դու ինձ դատի տուր, ես ապացուցեմ։ Հիմա ինչի՞ սա պետք է դատեմ։ Բայց չես եկել խոսքը։ Լավ եմ արել։ Ասա ինչ ես ուզում իրանից։ Ուղղակի որ բան լսի, որ սխալ ես ասում, ասում եմ Դու ես եկել հարց տվել ինձ, ես դե իմ համար կանգնած է, ինչ է։ Չէ, ես հարցից պատասխանը ստացա, Տիգրան։ Լսեցի, որ դու սուտ ես խոսում, թե Այսինքն հիմա եթե պիղծը մկրտությունն անում ու վավերական է, այսինքն ինչ այդքան կանենք էլի մկրտություն ու լինի վավերական։ Չէ, եթե պիղծը վավերական անում, մկրտությունում վավեր է, Բայց նորմալ է, ուրեմն դու իրավունք չունես։ Չէ, իրոք, դա ձեր համար նորմալ է։ Ինչը։ Դու որպես քրիստոնյա մարդ, դու քեզ քրիստոնյա համարում ես։ Իհարկե։ Եկեղեցու կանոնները քո համար վավերական է։ Հարց։ Իհարկե, հիմա եկեղեցու կանոններն ասում է, որ կաթողիկոսը իրավունք չունի շնությամբ զբաղվելու, երեխաներ ունենալու, ու քո օրենքը, քո սահմանադրությունը եկեղեցական դա վավերացրել է։ Հիմա դու քո եկեղեցու հայրերի ընդունած կանոններին դեմ ես, հարց, ուղիղ պատասխան։ Ոչ, իհարկե։ Բա որ ոչ իհարկե։ Հիմա նույն հարցը քեզ եմ ուղղում, դու դեմ ես։ Չէ, մի րոպե, հարցից հարցով մի պատասխան։ Սպասեք, ստոիկյան փիլիսոփայություն եք անում, հարցից կանոններին դու դեմ ես։ Կլինի դուք իմ հարցին պատասխան։ Ո՞ր հարցին։ Ես պատասխանը դեմ չեմ։ Հարցից հարցով մի պատասխան։ Դեմ չեմ ես։ Դեմ չեմ։ Կողմ եմ իհարկե։ Հիմա ես ձեզ բան եմ բարձրաձայնում, խնդիր։ Ասում եմ, ես գիտեմ, համ ու այդ առաջին մարդը ես չեմ, որ դրա մասին խոսել եմ, պետական մակարդակով ու բոլոր ժամանակներում։ Այդ մարդը ունի կին եւ երեխա։ Դու որպես հայ քրիստոնյա մարդ հարց չունես իրան տալու։ Հարց։ Ես ունեմ իհարկե։ Բա ինչի՞ չես գնում տաս։ Հիմա այդ հարցը բարձրացված է, մինչև ինձ արդեն այդ հարցը տրված է։ Դուք որպես այսքան կներեք էլի մի մի Չէ, ես էլ սպասում եմ ինքը վերջացնի ուղղակի։ Եթե դուք այդքան նախանձախնդիր քրիստոնյա եք, եւ ձեր համար կարևոր է, հա, որ ձեր եկեղեցու կանոնները պահվի, ես ձեզ ուղղակի խնդրում եմ, ձեր քրիստոնյա լինելը հաստատեք իրեն այդ հարցը տալով։ Երբ որ ինքը այդ հարցը կպատասխանի ոչ միայն ձեզ, այլ նաև համայն հայ ազգին, նոր կգաք, ես ձեր հարցի պատասխանը կտամ։ Հիմա վերջացրեցի։ Հիմա եթե դու նախանձախնդիր քրիստոնյա ես, Այո։ եթե դու ասում ես անկախ քահանայի, հոգևորականի գործած մեղքից, խստությունից իր արած կարգը վավեր է, ծեսը վավեր Հիմա է, ձեր համար հարցը այսինքն դու վավերականություն պարտավոր ես, դու քո խոսքին հակասում Մի ես։ րոպե, Եթե ձեր նույնիսկ դու ասածը մեղադրում ես իրան, վավերականություն է, հա? նույնիսկ եթե դու իրան մեղադրում ես պղծության մեջ, չգիտեմ ինչի մեջ, զրպարտում ես։ Ըստ ինձ դու զրպարտում ես, բայց նույնիսկ այդ դեպքում դու պարտավոր ես ենթարկվել։ Դու իսկ քո դատը տեսա։ Ում եմ պարտավոր Դու ենթարկվել։ պարտավոր ես Ես եկեղեցու պարտավոր եմ, կանոնին ենթարկվել, Այո, ո՞ր որովհետև կանոնին, հա, ո՞ր կանոնին։ այն կանոնին, որ ինքդ ասեցի, որ իր արած ծեսը վավեր է։ Շատ լավ, հիմա ինքը այդ կանոնով պետք է մնա եկեղեցում, թե չէ։ Իհարկե։ Պետք է մնա, Բա դու ես պիտի էլ պետք է որոշես։ մնամ այս Դու ու եկեղեցում։ Նիկոլը պիտի որոշես։ Դու նույն Նիկոլը չէ, եկեղեցու ես ու դու։ քաղաքով, Ես ու նույն դու, եկեղեցու ես ու դու։ քաղաքով Ես որոշել եմ։ Որ եկեղեցու քաղաքով, Հայ հայրիկ։ առաքելական Սուրբ Եկեղեցի։ Ինձ դիվանապետ Արշակ Սրբազանն է կարգալույծ արել։ Ոչ, քեզ կարգալույծ արել հանձնախումբը։ Ես ձեզ ասում, հանձնախմբի ղեկավարն էլ ինքնու Նաթան Սրբազանն է։ Նաթան Սրբազանը որ կներեք, Նաթան Սրբազանը որ զոհվածի մորը լսել եք այդ հայտնի ձայնագրությունը։ Ոչ մի բան։ Ինչ, ոչ մի այդպես բան։ ձայնագրություն Եթե իրեք եթե դուք հացարկեմ քեզ։ եթե դուք այտենց քրիստոնյաներ եք ու ձեր համար զոհվածի մորը ուղարկել հանրապետության հրապարակ, տեսեք, Այդ ձայնագրության մասին եմ ես խոսում։ Ասում եք ոչ մի բան է։ Ասում եմ ձայնագրությունը ոչ մի բան է, որտեղ կարամ տասա դուք ես հիմա տեսնում եմ, որ դուք անձի պաշտամունքով եք զբաղվում։ Դա քո ներքին խնդիրն է, հասկանում ես։ Ես Եթե ես տեսնում եմ, իմ տեսողությունը Հե, ես էլ տենում եմ, դու Նիկոլին ես պաշտպանում, հետո պետք է ասեմ, դու Նիկոլապաշտ ես։ Դու Հիմա ստախոս տեսեք, դու արդեն կարծիք ունեք իմ մասին։ Իհարկե, հա, քեզ թվում է նորին։ Հիմնավորված Եկել են քեզ Ձեր ապացուցել։ ժպիտը, ձեր կամ ձեր այդ քմծիծաղը, Քմծիծաղ ինձ չկա։ ցավ չի պատճառում, գիտեք Ես ինչի չեմ էլ ուզում ցավ ասել, Որտեղ ինձ է ես ցավ եմ ուզում, պատճառում։ որ դուք ձեր աչքերը, ձեր տեսողությունը վերականգնեք։ Կույրը կույրին թող չառաջնորդի։ Ամեն։ Այսինքն դուք ընդունեցիք, որ դուք կույր եք։ Ինչպես։ Դուք ընդունեցիք, որ դուք կույր եք, որ կույրը կույրին չառաջնորդի։ Իմ չափի մեջ գուցե Ըստ քեզ, եթե մենք կույր ենք, Դե եթե դուք գիտեք ճշմարտություն, դուք գիտեք ճշմարտությունը ու լռում եք, ձեր ամենամեծ դատաստանը։ Հիմա իմ խոսակը լռել է։ Ձեր է։ Եթե ես ասում եմ, որ դու ստախոս ես, դա լռել է։ Դու չունես փաստեր, որ ես Չունեմ։ ստախոս եմ։ Քո տեսագրությունները բաց նայ։ Արի լոլո չկարդանք, տիկ։ Քեզ հարցնում են, քեզ քննչական կանչել են, ասում ես չէ։ Հետո Հետո լրագրողը սխափում մեկ ես։ վայրկյան, հարց ես տվել։ Հետո լրագրողը հարց ես տալիս, ասում դու սուտ ես խոսել, ասում ես քննչականից ինձ տենց են ասում։ Այսինքն քննչականի ասածը քո համար պատվիրանից բարձր է։ Պատվիրանից Դե բարձր չի։ պատվիրանը քեզ ասում են մի սուտ։ Պատվիրանից բարձր չի։ Փաստորեն դու բարձր Բայց ես դարձել։ բայց բաներ կա, որ դու երբ որ ստում ես, դրանից մենակ դու ես տուժում։ Իսկ բաներ կա, երբ որ դու ստում ես, դա ամբողջ Այսինքն քո խոսքով քեզ ասում, դու ընդունեցիր, որ ստել ես։ Ես այդ օրը երեկոյան եմ գնացել քննչական։ Հա, այդ օրը երեկոյան ստել ես։ Այո, այդ օրը երեկոյան ես դեռ չեմ եղել քննչականում։ Ես քո խոսքերն եմ ասում։ Մի խոսքով, Փաշազադեն հոխորտաց մեր եկեղեցու վրա, Փաշազադեն քո Նիկոլը երկրի ղեկավարն է։ հիշեց, որ պետք է Քո երկրի հարձակվի, ղեկավարն։ դու սկսեցիր արդարությունից խոսալ, էլ ինչ ճշմարտության մասին է։ Հատուկ պատվեր է այս։ Ոչ, իմ պետության ղեկավարը չի։ Չես ընդունում։ Իհարկե չեմ ընդունում։ Ոչ մի բան չես կարող։ Թուրք կոչվելուց չվիրավորվողին, դու վիրավորվում ես թուրք կոչվելուց։ Ասենք, Դու վիրավորվում ես ես կարող թուրք եմ հիմա կոչվելուց։ մեկին ասեմ թուրք, բայց ես պետք է հիմնավորեմ, չէ՞։ Հա, բայց որ ասում են չես վիրավորվում, որ ասում ես ես չեմ վիրավորվում, Բայց ասենք, եթե քեզի ես քեզ արյունարբու ասեմ, որ- թուրքի տեղ են դնում, ես քեզ ասում են ասեմ- թուրք չես վիրավորվում։ Բայց մի րոպե պետք է հիմնավորել, ով ում ինչ հասնի։ Ասա հիմնավորեք, մի ասա չեմ վիրավորվում։ Ինչ հիմնավորել, երբ Բա ասա հիմնավորեք։ Մարդիկ վառված ասում են, դու թուրք ես։ Շատ էլ ասում են։ Բա ասա շատ էլ ասում են, Ես էլ նույն ձևի բայց այն իրաց մարդը ասում է կարամ չեմ ասել, վիրավորվում։ ես էլ իրաց կարամ Հստակ ասում է, դուք պետք է ասեք, ինչ լավ է, որ 50 մետր այն կողմ ադրբեջանցիներն են։ Ես թուրք կոչվելուց չեմ վիրավորվում։ Հիմա նույնն էլ ասում են Ո՞րն եք կաթողիկոս ասել։ երեխան ինքը չի վիրավորում, ձեն չի Այ մա կաթողիկոսը չի հարցը մնացածն Կաթողիկոսը արել։ չի ասել, ես չեմ վիրավորում, որ ինձ ասում են երեխան։ Հա, էլի, կամ կաթողիկոսը պադոշություն չի արել դրա համար։ Ինչի չի խոսում։ Բայց Բայց ինչ պիտի, ինչի որ չեք եթում մայրաթոռ հարց տաք, ասեք, այդ ամեն ինչ որ ձեր մասին ասում։ Ավը տանը չեմ ուզում ձեր ջրաղացին ջուր լցնեմ։ Որ ջր- Ձեզ էդ ա պետք, որ եկեղեցին քանդեք։ Ջրաղացին ջուր լցրեք։ Ո՞րն է քո ճշմարտությունը։ Որ գնաս Ո՞վ է եկեղեցին քանդում, լավ։ Ո՞վ է։ Դու հենց հիմա պղծել ես Այսօր այդ։ դու Դու ինքդ ասացիր, որ ասացիր, դու նոր խոստովանեցիր, որ ըստ կանոնի քեզ կարգալույծ են արել, բայց դու համարձակվել ես Տեսեք, ասեք, որ ըստ այն կանոնի, որ ասացիր, եթե կատարած մկրտություն կա, անկախ քահանայի մեղքից դա վավեր է։ Եթե Ցավը տանեմ, իմաստը հասկացի։ Եթե դու ընդունում ես ըստ կանոնի կարգալույծ Ասես տվել։ Եթե դու ընդունում ես, որ իրա արած ծեսը անկախ իրա մեղքից վավեր է, ուրեմն դու այդ ծեսը ընդունում։ Նաև կարգալուծության Ո՞ր ծեսը ծեսը ես ընդունում։ Այդ կարգալուծության բանը, կանոնը ընդունում, որովհետև դու չես իրա մեղքերը, քո խոսքի, ըստ քո խոսքի, Ես ասում դու եմ քեզ վավերական հակարտկցես։ Լսեք, ես ասում եմ վավերական է, հիմա եմ ասում վավերական։ Բայց արդյոք ժողովուրդը պետք է հանդուրժի Բայց ժողովուրդը նման ո՞վ է որ հանդուրժի։ վավերական։ Ժողովուրդը որ Հիսուսին խաչեց, այդ Դուք ժողովուրդը։ ձեր ժողովրդին բանատեղ չեք ունի։ Ոյ, ես էլ եմ ժողովուրդ։ Հիմա ասես, Իմ նման շատ կան։ Ասեք ժողովուրդն ով է։ ժողովուրդը մի հատ վերացական հասկացություն։ Հա, Հիմա նայ, ես ժողովրդի Ձեր մեջ համար, որ դու դուք քո համար ժողովրդի մասին այդ կարծիք Ո՞ր քո կարծիք։ համար Ժողովուրդի վատ կարծիք Վազգեն չունեմ, ներողություն, Վատ կարծիք ունեք։ Ես Հիմա էլ այդ նայ, ժողովրդի մի մասն եմ։ Հիմա նայ, այդ ժողովրդի մեջ կա հեթանոս, կա կոմունիստ, կա սատանիստ եւ կա քրիստոնյա։ Աղանդավորներն են։ Այս եկեղեցին ոչ հեթանոսին է, ոչ աղանդավորին է, ոչ սատանիստին է։ Այս եկեղեցին քրիստոնյա հային է։ Մեկ վայրկյան, մեկ վայրկյան, մեկ վայրկյան, մեկ վայրկյան։ Այս եկեղեցին քրիստոնյա հային է։ Հիմա եթե դու այդ բոլորին միասին ժողովուրդ ես ասում, ժողովուրդ ես Քրիստոնյաներ նկատի ունեմ, բայց դուք քրիստոնյաներ Մենք ասում, դու ասում ես ժողովուրդ։ Մենք ժամերգությունից ուշացանք, էլի։ Դե որովհետև դու ընդամենը ասում ես ժողովուրդ, Եկել ես հետո ասում ես վիրավորես, քրիստոնյա։ կարաս մի երկու բան էլ ավել ասես։ Դու դրանից ճշմարտությունը Եթե մի երկու բան ավել տեղ լինի, վստահ կասեմ։ Մենք Բայց ես ասում եմ, ժամերգությունից ինչ չկա։ Չեք այդքան ագրեսիվ։ Չեք այդքան ագրեսիվ։ Դուք հենց ասել ձեր ագրեսիայով դուք չեք կարա լավ։ Ո՞րն է մեր ագրեսիան։ Որ քո հանդեպ էլ այդքան անարդարություն անեն, դու էլ Անարդարություն չի եղել։ Հիշում եմ, որ պռիժոկներ էին ասել։ Դու իմ տեղն ես ապրել։ Բա որ դու իմ տեղը չես ապրել։ Դու ո՞նց կարաս ասես անարդարություն եղել է, թե չի Դու եղել։ կաթողիկոսի տեղն ես։ Կներես, ասես Դու կաթողիկոսի տեղն ես։ Ես հարցը չես Դու իմ տեղը չես ապրել։ Դու էլ Դու ինչ կաթողիկոսի գիտես տեղը իմ չես կյանքում։ Դու կաթողիկոսն ես։ Եկել ես իմ տեղը հիմա իմ հետ ինչ ես խոսում։ Լսի, դու ասում ես, Դու քո անից խոսա։ Դու ասում ես, Հելլե, դու իմ ես կյանքը անվերջ չես թեմա Իմ է։ մաշկի վրա, տեսեք, ես իմ մաշկի վրա տեղ գտածի մասին եմ։ Գնացինք, մենք ժամերգության ենք, թեմը ժամերգության է։